երկու մանից նորական խնամքից ծուրտ երեխաները։ Ինչ կասեք ծրագրի մասին, դուք ինչպես որոշեցիք։ Ես նախ շատ գոհ եմ մեր քաղաքապետի պարոն Տարոն Մարկանյանից, Ինդա Խաչատրյանից, բայց խոսքը չունեմ երախտագիտական այնքան մեծ շնորհակալություն ունեմ, որ դա ինձ ասել բան չունեմ ասել, քան մարդկային մեծ մոտեցում։ Կասեք պետության տված նպաստը այդ երեխաներին խնամելու համար բավականացնում է։ Այսօրվա թանկ պայմանում չի բավականացնում, բայց բոլոր դեպքերում ես կարող եմ ասել, որ դժվարին պայմանում բարձրացնում։